Եվրոպական խորհրդարանը իր բազմաթիվ հայտարարություններով ու բանաձևերով արտահայտել է անաչառ ու արդար դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի ու Հայաստանի առջև ծառացած կարևոր մարտահրավերների վերաբերյալ, հայտարարել է Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը Տաշքենտում Եվրոպական խորհրդարանի փոխնախագահ Նիկոլայե Շտեֆանուտայի հետ հանդիպմանը։ Արշակյանի խոսքով դրանք միանշանակ պաշտպանում են միջազգային իրավունքը, Հայաստանի ինքնիշխան տարածքի խախտումների, հայ ռազմագերիների ազատ արձակելու հրատապ անհրաժեշտության, Լեռնային Ղարաբաղում հայկական մշակութային եւ կրոնական ժառանգությունը պաշտպանելու հարցերում։ Եվրոպական խորհրդարանի փոխնախագահը ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստի շուրջ բանակցությունների ավարտը, հույս հայտնելով, որ շուտապույտ կստորագրվի փաստաթուղթը։ Նա օժանդակություն է հայտնել Լեռնային Ղարաբաղի փախստականների աջակցությանն ուղղված ջանքերին։ Արշակյանը կարևորել է նաեւ Եվրամիության երկրների հետ վիզաների ազատականացման հարցը։ Տաշքենտում Հակոբ Արշակյանը հանդիպել է նաև Միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնգի հետ։ Հայաստանի խորհրդարանի փոխնախագահը ներկայացրել է տարածաշրջանային զարգացումները, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացը։ Հայաստանը հավատարիմ է մնում Հարավային Կովկասում խաղաղության եւ կայունության ամրապնդման իր հանձնառությանը, նշել է Հակոբ Արշակյանը։ Նա բարձր է գնահատել Հայաստան-Ադրբեջան երկխոսությանը նպաստելու հարցում Մարտին Չունգոնգի գործունեությունը։ Միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղարը աջակցություն է հայտնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին, նշել, որ Միջխորհրդարանական միությունը ջանքեր կներդնի այդ հարցում առաջընթացի ապահովման համար։ Քննարկվել են տարածաշրջանային խաղաղության ապահովման հարցեր, այդ թվում Հայաստանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը։ Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացի վերջին զարգացումները Հակոբ Արշակյանը ներկայացրել է նաև Ինդոնեզիայի պատվիրակության անդամ Միջխորհրդարանական հանձնաժողովի փոխնախագահ Ռավինդրա Այրլանգայի հետ հանդիպմանը։ Ինդոնեզիայի պատվիրակության ներկայացուցիչը կարևորել է խաղաղության համաձայնագրի բոլոր կետերի համաձայնեցման փաստը, աջակցություն հայտնելով փաստաթղթի շուտապույտ ստորագրմանը։ Ազգային ժողովի փոխնախագահը գոհունակություն է հայտնել դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր շարունակվող գործակցության համար, շեշտել քաղաքական երկխոսության բարձր մակարդակի պահպանումը, այդ թվում փոխայցերի միջոցով։ Նրանք կարևորել են խորհրդարանական գործակցության ընդլայնման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը քաղաքական, տնտեսական, տեխնոլոգիաների ոլորտներում։ Ընդգծվել է երկու երկրի միջև հետագա տնտեսական գործակցության ներուժը, նաև տեղեկատվական տեխնոլոգիաների եւ բարձրագույն կրթության ոլորտում գործակցության խթանման հեռանկարը։ Մայա Խաչատրյան, լուրեր։